Նախկինում երաժշտական, հետո արդեն արվեստի դպրոց։ Փանիկի արվեստի դպրոցի մասնաշենքը 1989 թվականին է շահագործման հանձնվել։ Երեք տասնամյակի ընթացքում նորոգում այստեղ գրեթե չի կատարվել։ Կաթող տանիք, պատուհաններից փչող քամի, քայքայված հատակից ներս սողոս կող մկներ։ Այսպես են նկարագրում շենքում ստեղծված անմխիթար պայմանները դպրոցի տնօրենն ու համայնքի ղեկավարը։ Կառուցվելուց հետո, երևի 88 թվականից հետո ոչ մի անգամ հիմնանորոգում չէր արվել, եւ վիճակը երևի թե մինչեւ շինարական աշխատանքները տեսել եք։ 7 բաժին, ավելի քան 70 աշակերտ։ Համայնքի արվեստի դպրոցը շուրջ 3 տասնամյակի պատմություն ունի։ Ուսուցիչները Գյումրիից ու Արտիկից են։ Շրջանավարտների մեծ մասն այստեղ սովորելուց հետո շարունակում է երաժշտական կրթությունը։ Ունենք բազում խմբեր, դաշնամուր, ջուտակ, որը շատ զարմանալի է ու բացառիկ դեպք է համայնքներում, չկա ոչ մի դպրոցում ջուտակի բաժին։ Ունենք կանոն, ունենք բարի խումբ, ունենք կլարնետ, դհոլ, նկարչության խումբ ունենք, որը մասնակցել է մրցույթներին պատվոգրերով, բարի խումբը մեկ բազում պատվոգրեր ունենք։ Համայնքապետը խնդիրը մարզպետարան ներկայացրեց, արձագանքը ճուշացավ, այն ընդգրկվեց հրատապ ծրագիր։ Նախատեսված է սկզբնական 15 միլիոն դրամ, կաբալարու կազմակերպության ընդդության մրցույթում կաբալարու կազմակերպությունը Էլիտ Շին ՍՊՀ-ն շահեց 10 միլիոն 800 հազար դրամով, որի ընթացքում որի շրջանակներում իրականացվեց ամբողջությամբ վերականգնման աշխատանքներ։ Ընդգրկեցին հրատապ ծրագրերի շրջանակներում և մոտ 15 միլիոն դրամի շրջանակներում կատարվեց հիմնանորոգում, կտրով, ամբողջ ջերուսման համակարգով։ Մրցույթը շահելուց հետո մայիս ամսից շինարարն անցավ գործի։ Վերանորոգվեց կտուրը, փոխվեցին ու նորացվեցին սանհանգույցը, հատակը, դռներն ու պատուհանները։ Ներքին հարդարմանը զուգահեռ արդեն ավարտվել է նաև բակի մասնակի բարեկարգումը։ Կոնկրետ տանիքն է վերանորոգվել, սանհանգույցն է վերանորոգվել, կաֆելմետլախ տեսակ արդեն, լամինատը, պատուհանները, մարտկոցները։ Նոր ուսումնական տարին նոր մասնաշենքում, միայն թե 30 տարվա պատմություն ունեցող գույքն ըստ դպրոցի տնօրենի անհամատեղելի կլինի նոր մասնաշենքի հետ։ Այստեղ մենակ մեզ մնացել է գույքի հարցը լուծել։ Ինչպես է լուծվել գույքի հարցը։ Չեմ կարող ասել, համայնքապետը շատ նպատակասլաց անձնավորություն է, կաշխատենք լուծել այդ հարցը։ Այս շենքում 5 գույքով հնարավոր չի, որովհետև հնարավորության սահմաններում նոր գույքով պետք է ապահովենք, որպեսզի այս վերանորոգման հետ նաև նորը լինի 5 գույքը։ Ինձ թվում է կստեղծենք, կհայտնենք և համայնքի բյուջեի հաշվին, և դոնոր կազմակերպությունների հաշվին։ Գյուղական համայնքներում կրթության, մշակույթի ու արվեստի բնագավառի նկատմամբ պետության հատուկ փոխհատուցությունը նկատելի է, վերաբերմունքը գնահատվում է ինչպես հարկն է։ Շնորհակալություն մարզպետարանին, կառավարությանը, որպեսզի հատկացրեցին գումար, կարողացանք այս մեր նոր ուսումնական տարվան մեր երեխաները, մեր համայնքին նվիրեցին այսպես նորմալ վերանորոգված մասնաշենք։ Հուսով եմ մինչև վերջ բանիկին լավ աչքով կնայեն, ինչպես այս պահին պարզվեց, որ շատ լավ են դրամադրված կառավարությունը, թեկուզ մարզպետարանը։ Փանիկցիները լիահույս են, կառավարությունը կշարունակի լավ ու բարի աչքով նայել իրենց համայնքին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։